Հայաստանի ազգային գրադարանը շարունակում է ոչ միայն հայ մշակույթի մեծերին, այլև մեր գրավոր ժառանգության պահպանության ու քարոշչությանը նվիրված հանդիպում դասախոսությունների շարքը եւ հանդիպման է հրավիրել գրականագետ արվեստաբան հրապարակախոս Երվանդ Տեր-Խաչատրյանին զրուցելու թարգմանական արվեստի եւ գրականության շուրջ։ Օրվա բանախոսը, որ ոչ միայն խստապահանջ է լեզվին և թարգմանությանն առնչվող իր պահանջներում, այլև բացարձակ պաշտամունք ունի հայերենի հանդեպ, ցավով է արձանագրում, որ այսօր բնագրային թարգմանությունների այն մեծ բազմազանությունը, որ ներկայացնում են հրատարակիչները, ցավոք չի փայլում թարգմանական որակով և բնագրերին համարժեք բարձրարվեստ թարգմանություններով։ Բացի այդ, Երվանդ Տեր-Խաչատրյանի գնահատմամբ հայերենն այսօր անխնակերպով աղավաղում են ոչ միայն տարբեր հեռուստաընկերությունները, այլև տպագիր մամուլը և նաև թարգմանիչները, մինչդեռ մեր լեզուն ժողովրդի ստեղծած ամենակատարյալ երևույթներից մեկն է։ Ամբողջ պատմական Հայաստանը մեր լեզուի մեջ։ Մեր լեզուն բառերի հավաքածուչ է, դա լոգոս է, բան ամենաբարձր իմաստով, որի մեջ ներառում է ժողովրդի պատմությունը, աշխարհագրությունը, ոգեբանությունը, ազգագրությունը, ամեն բան։ Եվ մենք պետք է դողանք դրա։ Ի տարբերություն խորհրդային շրջանի, երբ համաշխարհային գրականությունը հայերեն ներկայացվում էր բացառապես միջնորդավորված կերպով, ռուսերենի ծարված թարգմանություններով, այսօր հրատարակիչները բնագրային թարգմանությունների մեծ ընտրություն են առաջարկում, որոնցից սակայն դուրս են մնում ոչ միայն հեղինակային ոչն ու անհատականությունը, այլև գեղարվեստականությունը, և թարգմանությունը հաճախ վերածվում է զուտ մեխանիկական աշխատանքի։ Դժբախտաբար այդ մեր նոր հրատարակությունները, այդ պլպլան կազմերով, անճաշակ ձևավորումներով, ենթակա չկա, սորոգյալ չկա, ամիտ բարերի հավաքածու է, դուք ես ինչ եք անում։ Մինչդեռ թարգմանական մշակույթի մեր դարավոր ավանդույթը մեզ պարգևել է ոչ միայն հզոր թարգմանիչներ, Մաշտության դպրոցից մինչև Հովհաննես Խան Մասեհյան, այլև պարզ բանաձևեր։ Թարգմանիչը իր անձի մեջ 3 հոգի կա, 3 մարդ կա, դա ընթերցողն է, դա ինքը թարգմանիչն է և ստեղծագործողն է, որտեղ դու այդ 3 դերը միանգամից ես ներկայացնում։ Եվ եթե 3-ն էլ փայլուն աշխատանքը կատարես, քո թարգմանությունը կլինի ոնց որ բնագրի արձագանքը, ճիշտ նույնը, ուղղակի տարբեր լեզվով։ Թարգմանական գրականության ընդհանուր համապատկերը ներկայացնելուց բացի, բանախոսը թեման բացահայտեց նաև Չարենցի Չապացու որոշ թարգմանությունների և Կարպի Սուրենյանի թարգմանական արձակի օրինակներով։ Նունե Ալեքսանյան, Ռաֆիկ Սողոմոնյան, Դուրեր։